Բարի օր բոլորին, Mountain Eye Farms, Ջրեղացի ձոր, Դիլիջան ազգային պարկ, Տավուշ և Ջրեղացի գետ։ Մինչև այս երիզը այլը խնդրում եմ բաժանորդագրվեք, ովքեր չի բաժանորդագրվել, որովհետև մենք ավելի շատ դիտորդներ ունենք, քան թե բաժանորդագրվածներ, և խնդրեմ հավանել մեր վիդեոները և անպայման նայեք այս վիդեոյի տակ մեր կայքեջի հղումը, որտեղից որ դուք կարող եք պատվիրել մեր արտադրանքը առցանց գերժամանակակից փաթեթավորմամբ, որը կբերեն ձեր տուն, եթե դուք ուղղակի առցանց ձեռք բերեք մեր արտադրանքը։ Մենք սկսել ենք նաև մեր մարքեթինգային արշավը և գովազդները շուտով Երևան առցանց նույնպես։ Հիմա սկսենք երիզը։ Ես գիտեմ և գիտեմ։ Այո, 2 շաբաթ չի եղել որևէ վիդեո մեր ալիքում, որովհետև պատճառը մեկ բառ է՝ Երևան։ Երևանը չի թողնում, որպեսզի մենք աշխատենք սարերում։ Ամեն ինչ կապված է այդ քաղաքի հետ, ցավոք սրտի։ Ինչու ցավոք, որովհետև մի քիչ երկար ոչ թե երկար, երևի արժի Երևանի մասին խոսել սարերում, հատկապես հեռվից, հատկապես Ջրեղացի ձորից։ Նայեք, քաղաք է, գեղեցիկ, մայրաքաղաք, կառուցել է Արգիշտի թագավորը։ Արգիշտի թագավորը կառուցել է Երևանը հենց Երևանում, զարմանալիորեն, որովհետև լիքը տեղեր կային, չէ, կառուցելու Երևանը, ասենք Դիլիջանում, Վանաձորում, Գորիսում, Թեկուզ, բայց կառուցել է ուրեմն Երևանում, հարթ տեղ, փոշի, ամառը շոգ, ձմեռը ցուրտ, մառախուղը մտնում դուրս չի գալիս որոշ ժամանակ, հատկապես ձմեռային ամիսներին, արևային օրերի քանակը քիչ, քան թե ցանկացած Հայաստանում ուրիշ տեղ։ Նույնիսկ Արտաշատում չի կառուցել։ Ինչի համար է կառուցել Արգիշտի թագավորը Երևանը, ինչի է կառուցել Երևանը։ Միայն մեկ պատճառով, որովհետև Երևանը մոտիկ է օդանավակայանին, այերոպորտին, Երևանը աշխարհի միակ քաղաքն է, որ քաղաքը օդանավակայանին չի կապում առանձին ճանապարհ, դա ուրեմն մայրուղին է Երևանը Չմիածին Արմավիր և շարունակվող, և Երևանը միակ քաղաքն է, որ չունի շրջանցող ճանապարհ, Կալցիվայա դարոգը։ Երևանը միակ քաղաքն է, որ օդանավակայանը կապված չի քաղաքի հետ երկաթգծով կամ մետրոյով, զարմանալիորեն։ Երևանը միակ քաղաքն է աշխարհում, որ եթե դու օրինակ Դիլիջանից, Նոյեմբերյանից, չգիտեմ, Իջևանից, Վանաձորից կամ մնացած հյուսիսային կամ նույնիսկ հարավային, օրինակի համար Եղեգնաձորից, չգիտեմ, Վայոց ձորից, եթե ուզում ես գնաս օդանավակայան, անպայման պետք է անցնես Երևանով։ Հետո ասում ենք, թե ինչ է այդքան խցանված։ Երևանի միջով պետք է անցնես և կենտրոնով։ Ամեն ինչ կապված է Երևանի հետ։ Պատկերացրեք, տուն ունեք, որ մի հատ սենյակ է, ինչ անում եք, այնտեղ պետք է անեք։ Մնացած տեղերը կարաք ուղղակի նստեք կամ պառկեք ձեր համար ու ոչինչ չանեք։
այնքան էլ հարմար չի։ Դրա համար ամեն ինչ կապված է Երևան։ Թուղթա պետք Երևան։ Չգիտեմ ինչ որ կառավարության կամ նախարարությունների հետ Երևան, պետք է այդտեղ լինես։ Այսքանը Երևանի մասին։ Հա, մի բան էլ։ Արգիշտին է, չէ՞ կառուցել Երևանը։ Արգիշտի փողոցը Երևանի ինքը ձգվում է ուրեմն հաղթանակի կամրջից մինչև Միասնիկյանի արձանը։ Ամենակարճ փողոցներից մեկն է։ Այդ մարդը այդ քաղաքն է կառուցել։ Եվ փողոցը կոչվում է ոչ թե Արգիշտ թագավոր Արգիշտի կամ Արգիշտի թագավորի, այլ Արգիշտի, ոնց որ ասենք թե չգիտեմ, Խաչիկի փողոց կամ ասենք չգիտեմ, Մկոյի փողոց, հա։ Այդքան կա Շահումյանի հրապարակ, Միասնիկյանի հրապարակ, կա, չգիտեմ, Հանրապետության հրապարակ, Մաշտոցի պողոտա, Սայաթնովա, այդ սամը, ոնց է, Սայաթնովայի բանը, ավենյուն, հա, էլի պողոտա։ Թբիլիսյանն է նույնիսկ խճուղի, բայց Արգիշտի հրապարակ, թագավոր Արգիշտի հրապարակ չկա։ Այդքանը Երևանի մասին։ Եվ լավ է, որ մենք հիմա վերջապես Ջրաղացի ձորում ենք։ Ես նայում եք երևի ես Եղնասարի վրա եմ պահել, մեր ամենաբարձր սարն է, մոտերքում, որը երևում է, և այնտեղ դեռ կա ձու։ Եվ այսօր մայիսի 17-ն 2025 թվական։ Այս տարի գարունը ուշացել է, խոտը ուշացել է։ Եվ մենք ունենք մի քիչ կանգ այս բանի հետ կապված կառավարման խնդիր արոտների, որովհետև այ են հեռվում, եթե տեսնում եք, մենք ունենք ուրեմն մեր սևանգուսների խմբի մի մասը, որը դեռ պատրաստվում է ծնել, մենք ծնի սեզոնի մեջ ենք, պետք է ասեմ, մոռացա ասեի, որ մենք հիմա ակտիվ ծնի սեզոնի մեջ ենք սևանգուսների, մենք երևի ինչքան կեսը 40-50% արդեն ծինը ընդունել ենք փոքրիկների, սևանգուսների և սրանք մայրեր են, որոնք հենց նոր են ծնել այս վերջի ամսվա ընթացքում մենք ունենք մայր, որ այսօր է ծնել և իրենց տեղափոխել ենք արդեն ոնց որ երկրորդ ալպիական գոտի, որտեղ խոտը ավելի լավ է։ Իսկ սևանգուսների խումբը, որը դեռ չի ծնել, ինքը դեռ մինչև հիմա պահուստավորված արոտավայրում է, անցած տարվանից սկսած պահուստավորված արոտավայր է և որը որ ծնում է, մենք տեղափոխում ենք, արագ տեղափոխում ենք այս արոտավայր, որպեսզի մայրերը կարողանան իրենց փոքրիկներին կերակրեն։ Հիմա ես տեսնեմ ուր են մեր փոքրիկները։ Մեր փոքրիկները ներքևում հանգստանում են։ Ահա մեկը։ Ահա 502-ը ծնվել է 20 օր առաջ։ Ինքը տղա է։ Սովորաբար փոքրիկները այս ժամին հանգստանում են։ Մեր ծինը աչքով չտանք, բայց գրում է շատ հանդարտ։ Մենք ունենք նաև այս տարի վերջապես այն ցուցանիշը, որ մենք ուզում էինք ստանայինք վաղուց, անցած տարի կամ նույնիսկ նախանցած տարի, այսինքն առաջնածին մայրերը մեր մոտ արդեն ուրեմն իրենք 2 տարեկանում արդեն 2 տարեկան դեռ չեղած արդեն ծնել են, այսինքն իրենք բեղմնավորվում են 1 տարի
2-3 ամսական, հա, կամ մինչև 4։ Դա մեր համար լավ ցուցանիշ է, բնականաբար, շատ լավ ցուցանիշ։ Մենք ուզենալու ենք ունենանք այդպիսի մայրեր, որպեսզի ինչքան հնարավոր է շուտ բեղմնավորվում են։ Դա ցույց է տալիս, թե մենք ինչքան են ադապտացվել սև անգուսները ջրաղացի ձորի պայմաններին։ Այս տարի իրենք անցկացրել են ցուրտ, բայց հաջող ձմեռ։ Այս տարի ունեցել ենք խնդիրներ ձմեռվա հետ կապված, հետևյալը, որ մենք ստիպված եղանք ուղղակի փախչել այդ մեր ձմեռային ճամբարից, գեղատապից, որովհետև անխնա եւ ավազակային ուրեմն այդ ամբողջ էկոհամակարգը ոչնչացնող տարբեր մարդկանց կողմից ներառյալ կոռուպցիոն հատկանիշներով արածեցման շնորհիվ այնտեղ էկոհամակարգը ամբողջը ոչնչացել է եւ գլուխ են բարձրացրել հիվանդությունները հողածին եւ վնասատուների վիրուսային հողային ինֆեկցիաները եւ դա չափազանց վտանգավոր է կենդանիներին ուղղակի կորցնեք։ Հիմա գիտեմ այդ մարդիկ երևի պետք է հասկանան իրենց կաշիված գան, թե իրենք ինչ են արել։ Ես եկա մեր փոքրիկների խմբի մոտ մայրերի հետ միասին, ստեղ ուրեմն խոզուկներ են միացել, մենք շուտով իրենց կառանձնացնենք։ Ահա, մեր փոքրերը նոր ծնված, բոլորը արդեն ունեն ականջակալներ, կանաչ ականջակալները ձեզ ասում են, որ իրանք աղջիկներ են, դեղին ականջակալները ձեզ ասում են, որ իրանք տղաներ են։ Ականջակալի թվի առաջի թիվը 5, ասում է, որ փոքրիկը ծնվել է այս տարի։ Այս ամեր վերջի ծնվածներից մեկն է, տեսեք, տղան։ Սա մեր վերջի ծնողներից մեկն է։ Ահա ևս տղա, 502, սա աղջիկ է։ Քամին ուղղակի քշում է հեռախոսի ինձ արջից։ Սա նույնպես աղջիկ է։ Եվ բոլորը սպասում ենք ակտիվ արոտային սեզոնի, որը դեռ չի սկսել, որովհետև եղնասարի վրա դեռ ձյուն կա։ Ուշացել է գարունը այս տարի, այդպես լինում է, չի կարելի պայքարել բնության դեմ։ Բնության դեմ չի կարելի կռվել, ժողովուրդ։ Մենք Հայաստանի գյուղատնտեսության 90.8%-ը, եթե ոչ ավելին, հիմնված է ուրեմն բնության դեմ կռվող ուրեմն գյուղատնտեսության վրա։ Պեստիցիդներ, պարարտանյութ, կոմեր, արհեստական գերեր, բնության դեմ չի կարելի կռվել։ Կռվեցիք, բնությունը կհաղթի ձեզ։ Անիշ տեղի ունենում, որ մեր դեպքում, Հայաստանի դեպքում, մենք մարդիկ ենք, ովքեր աշխատում են բնության հետ։ Մենք չենք կռվում բնության հետ։ Մեր փոքրիկներից ևս մեկը, ահա, տեսար, տղա, ահա այն ես փոքրիկը, որը հիմա հանգստանում է։ Ժողովուրդ, նորից եմ խնդրում
ներողություն ուշացած վիդեոյի համար, բայց մենք արդեն կտեղադրենք գոնե ամեն անգամ ասում եմ, բայց գոնե մեկ վիդեո շաբաթը հետևեք մեր ալիքին, հավանեք, տարածեք մեր վիդեոները, որպեսզի կարողանանք բոլորին լինել օգտակար։ Ահա մեր ուրեմն ջրաղացի գետը վարարած, այս ընթացքում բոլորի շնորհակալություն եմ հայտնում դիտելու համար եւ կհանդիպենք։